Ես Փախստական եմ, եկել եմ Զուռնաբադից 20 տարի առաջ, եկել եմ Երևան, Երևանից էլ, եկել ենք Զոտ, հիմա Զոտ ենք մնում, ունեմ 4 երեխա, ամուսին, կեսրար, չեն աշխատում, մարդը աշխատում են դաշտերում, օրը 3000 դրամ վաստակում են. Ունեմ 3 տղա, 1 աղջիկ, 16 տարեկան, 14, 12, մի տարի 6 ամսեկան. Երեխաները դպրոց են գնում, 2-ը դպրոց են գնում, իսկ 1-ը փոքր է։